Bolo vin, noriz vdik shouna. Esol vatemam, tens milica, oficer, mihoskov, sensi da vichaknel, genats in kara. Ale vopshim ez genda pete gali sa poster, tena inch inch otsa inch vichaka, ban? Gali tenima vopshim na dzia kapat. Ara sma, tala, kes ish dzia? Sma de parun menda pet, ez din mer zerrakan karik nere vokalu hamar enkel pahun. Sma ale lak, spasek. Etuma, vopshim mi tasnik lope etu koshka velov gali sa. Sma tala, gbaz du kohbat eka sma. Սալ ու կխրում ասում է դուք է կողմատ պարոն գնդապետ, մենք է ծիում պահում է, որ նստենք վրենք գնանք կողի գյուղի պուտանկեքի մոտ հետ գանք։ Արեմ էտ ահա, որ բարադի գյադա յարնում, արես հելը ձերը կակն են գացալ Բաչում գալիս ասերան բանակ եկալ օրերը, արասում է կայնի տանը մերկու կոպեկ փոխտամ, սրան իշկան կանան թո հերոքցում, տանը Ղարաբաղի ամենային ծելը, որ բաբշեք տուն եկալ գալու վերսիայի չունենա։ Արա տանում կողմողա տալի ոչ է, սրան պծում է Մայ պապջան, չկարծարմ երկու կապեկ է լավել փոխտայր, ասում է խի տղաջան, ասում է դը մի անգամս պալեն գնգն է, ելի։ Արաս տղու բանակ եթալու վաղթերն ալնում, ովշում հերը մարդ մուրդը խարնում է տնց, բագոնավոր, մագոնավոր, ըվերջումնը Հա, որ ընգայ չաստի ինչ, նորմալ ալնելի։ Նխտաղաջան ես ինչ ես ասում արա ասում անգել, դե իշկան բոզի տղակը սաղ մեր աղպերներն են։ Գեներալը լևի ագենացել, փողը տալիս ես բուսնեսմը, կարոն գեներալ, 1000 դրամ պարկաս եք տվել ասմը, աղջիմ ջան, չեմ ժոգում, դու չգիտես էտ 1000 դրամը ուրագենում։ Արա երկու ընգել ոպշում ծմահ նստաց ունելնում, ոպշում չէ գիտեմ ինչ անեմ լոգշից արդել են բան չկանելու, ես մինգել նսում ապրքել տունտունիք խաղան, ոպշում մի օր ես եմ մաման դու պապան, մի օրը ես եմ պապան դու մաման, ոպշում համաձայնում եմ, Եղնեմ ասմա, գիշերն է կա, պապան պտի մամային գիշերը կունի, մենք է վեսնում եք նասմա, այստե ստոպ աղպեր, այստե դու մամայի կլիրի կոգից բրմիք։ Արաս միլից են փողոցով իրա մար կայլելու ծարգում, մեկ էլ բեսըմ շուխուրի ձեն արգում, արասում է հայկամ տենա մեսի չա կատարգում, որ այդ ու դուրը թխպում բացում, մտնում աներս, տենում այդ կոգի կլիրները բացըց սեղանին դրած, միատ մուկա մեշտեղը, մի ոգի պատալոգից ոպշմ տենց ժնջիլներով բանով կախած, միատ է թույն պուս տգլով պարկացատ կուշետի բրա ոպշմ, առասմը չհասկեցա ես ինչ աստե կատարվում, առասմը ծավը տանեմ, ոպշմ խաղ են խաղում, կլիրներս դնում ենք սեղանի վրա, ես մուկն է մեշտեղն է, ում կլիրի մոտ գնած, ոպշմ են էլ է պծին պտիք ունի էլի ոպշմ, ասմ արա բայն հարիվ է խեքան է պատալոգից ժնջիլներով կախել, առասմ դու չգիտես է չատլխը ձվելի արանքը պանիր էր դրե առավոտից հերջի տալ է մենակ ինքնակունը։ Ստե միատ հետաքրքիր կոմենտ էլ առաստվել, Սարիկ ջան, ողջ Մարալիկ գյուղի բնակիչները քեզ խետ են, խույ ես ու խավատ քեզ, խայորդի խերս քեզ շատ ա սիրում։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։